El doar a dat data ta e talis. Ucenea ți încă anta tine anima încă în lăcătia pe ambați, ira în lăcăticiună ta anumă e mie ața ună anumă e Europa. Nu e. E vercio, Garabahi patriazmă, vără, e heciu că smache vără și mana care se vără, ha, abar pe tine, nu-ți văd, mi-e chihă, mi-e șoțana, cred. Tu te îmbat să ai, mă tăi, vezi că se pașpane la Adribegeani, ce ia simă să aibă, păi, lărgioren, Adribegeani ca în bani acum, că rămâne tu zi vără. Nu știu și greu, mă, nu asta înțele, Turcia, îi spesna, zândăc, spesna, ci coși, muși, zeva, coși. Ați că nu mai. Hima, este, oricum, că sunt Erdogan harță de ele, vor America mea să gădați nora acum în rămba coțișnești. Ies, mi pocă și acum, erec mi-a, hai dar arăți un anul, vor mă zărit bizbis cam. Erec, av mbocci, ovăr, evreanu zănaie, antat doha dacă gând meri. Norvegiei, zivați ujere, hai dar arăți un vor nori se rândi rămba coțișnări, de gădrumă, Norvegiei, dar arăți cum? Ce pe te anac stați în Rusastanin? Dar Rusastanin, de mă ես քեզ հարց եմ տալի, քարտեզը պատկերացրիր, չի աշխարհը, ռմբակոծի չի մասին սա, կործանիչ չի, բախբերը դուք ում եք պատրաստվում ռմբակոծել, Շվեդիայի ու Ֆինլանդիայի ու Ֆինլանդիայի ու Ֆինլանդիայի ու Ֆինլանդիայի ու Ֆինլանդիայի Արևելյան Եվրոպայի, լեր, օրինակ Հայաստան չի թողնում ոչ մի թուրք կամ մամեդական մտնի իր երկը։ Բայց պաշտպանում է Թուրքիայի մամեդականին ցանկացած գործողությունում ընդդեմ Ռուսաստանի։ Ես գրված է այդ մեգաէկոնոմիկա տեսություն, ու ես փոփոխություն սպասում։ Հարցը ցակում, ինչ անի Հայաստանը։ Վրաստանը փորձում է բրիկնուցանի արևմուտքին։ Վրաստանը ավելի մեծ արժեք այսօր ներկայացնում, քան Հայաստանը, որտեղ Վրաստանը Ռուսաստանի ամերիկական հարևանն է։ Եվ շատ վնասկար է դա Ռուսաստանին։ Դուք տեսաք, այս պատերազմի ընթացքում վրացիները չեն թողում միաց տարածքում զարգացնել։ Այո, այո, այո։ Դե ապաշնոր իշխանության։ Նո, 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 ստրատեգիա ըստ այլապես Վրաստանը կզրկվի արմուտքի բանից օժանդակից։ Վրաստանի շատ շահավետ է, որ մենք Ղարաբաղում չպարտվենք։ Ավելին հաղթենք, նույնիսկ լավ կլինի Վրաստանը։ Վրաստանը այսօր դուք գիտեք մտածում Աբխազիայի կամ բանի մասին, իհարկե նա ունի այդ խնդիրը, բայց Վրաստանն այսօր հուզում է Ադրբեջանը այնքան հզորացել իրենց բանի տեղ չի դնում դարպես։ Վկան Դավիթ Գարեջիի վանական համալիրի նկատմամբ տեղի ունեցած իդարցունն է։ Հիմա արևմտյան Վրաստան քեզի մի փոքր բանակ ունեցի, դա շատ փոքր բանակ ունեց ցախը բանակը։ Մի քանի անգամ փոքր կատմերը։ Մինչև պատրաստ մամլան դեպս։ Մենք ես կպահենք։ Այնտեղ տեսեք, ուզում են նույնիսկ ՆԱՏՕ-ի անդամ դարձնել։ Չնայած Թուրքիան ու Ադրբեջանը միևնույնն է խժռում են Վրաստանը։ Մենք կարող ենք ասել այսօր Աջարյանը նորից թուրքական է։ Այնտեղ ինչ որ Վրաստանում վերջի ուրեմն տարիներին, վերջի 20 տարիներին կատարված 18 միլիարդ դոլարի ներդրումներից 14-ը Թուրքիան է։ Հիմա վրացի գինը ծեռն է հայտնվել։ Մեզ էլ ասում են, կամ հայտնվում են Թուրքիայի ծեռը, որոնք նաև օգտագործելով ձեր տեսակի ուժը պիտի պայքարեն Ռուսաստանի Իրանի դեմ, կամ չպետի լինեք։ Դե դուք ասում էիք, մենք ունենք երկու ընտրություն, կամ Թուրքիա, կամ Ռուսաստան։ Մեր ընտրությունը արևմտքի ու Ռուսաստանի միջև չի։ Ինչ որ Հայաստանում հակառակն են ասում, օրինակ Արման Աբաջանյան, Լրագիրեի, Ազատություն Ռադզուկայան, Հովսեփ Խուրշուդյան, Լևոն Բարսեղյան, Արտուրսը, ընտրում են Թուրքիա։ Այո, սրանք հասկանում են, որ նրանք ընտրել են Թուրքիա։ Դա իսկ պարագա այնպես ստացվեց, պատերազմի զարգացումներ, չգիտեմ եւ այլն, ստացվեց որ Նիկոլ Փաշինյանն էլ այդ ճանապարհը բռնել։ Նիկոլ Փաշինյանը եւ Արմեն Սարգսյանը նույնպես ընտրել են Թուրքիա։ Արմեն Սարգսյանը իհարկե չի պատրաստվում ապրել Թուրքիայում, նա ահագին հարստություն է կուտակել այլ ամուսարով, Նիկոլ Փաշինյանն էլ հաստատ նույն ճանապարհը։ Նիկոլ Փաշինյանը, սա է խնդիրը։ Սա պետք է հայ ժողովուրդը ես հասկանում եմ, որ իմ խոսքերից իմ արևմտյան դեսպանը նստած արևմտյան տարբերը։ Օրինակ Գերմանիան կամ Ֆրանսիան շատ լավ են մեր նկատմամբ։ Բոլորը չեն որ այդպես է։ Ֆրանսիան դա չի ուզում։ Ֆրանսիան այնպես է հակասում ՆԱՏՕ-ի հետ, ուզում է նույնիսկ դուրս գա ՆԱՏՕ-ի։